և 44 օրյա արցախյան patերազմի ձերդավադրությունները պիտի ջրի երես դուրս գան։ Դուք չեք կարող ཐակնվել պատմության եջերից որպես հող ծախող ազգի դավաճաններ։ Վերջապես զոհվածների ծնողներն էլ պիտի ճանաչեն, թե իրենց տղաներին ովքեր տարան մահվան بەرան։ Քոչ այս երփապիղծ ինչպես նկատեցիր Պուտիննэл զգաց ինչ հրեշես ինչ տականք եւ այս անգամ Ծաննդյանը տորը չշնորհավորեց ասելուզեց ինձանով վերվեր չթրճես ու գոնե հիմա սսկվիր եւ վերենք իր տեղը երբ իշխանության ղեկին էր այնքան էր լկտիացել եւ հղփացել որ քես Հայաստանի միակ տղամարդու տեղն է իր դրել բայց հիմա մռածիր այդ կարկավիճակում ճես Նիկոլա Գորոսությունը կոտրեց դարձրեց քաղաքական դիակ, արժանապատվություն ունեցիր։ Դու ժողովրդի կողմից մերժված ես հավերժ։ Հիմա ուզում ես փողով մոխիրներից փյունիկպես հառնես ու հույսդ խորհրդարան մտած քո կամանդնե, քես խրախուսողները, թևեր տվողները, որ քո փողերով մտան խորհրդարան եւ առ այսօր քո փողերն են կամում։ Իշխանիկն ու ղեգամիկը, արцվիկը, աղվան Վարդանյանն են Կամ խորհրդարանում իրեն վերջին խուլիգանի պես պահող Շիշն էտոխ Սեյրանը, որ դուխը ելել իրեն ուտում էր։ Բայց ինչպես աչքովը տեսար հանդիպեցին իշխանությանը ժողովրդին նվիրած Պող պատե մանդատին։ Շատ շուտով խորհրդարան մտած բոլոր ռևանշիստներն էլ կպապանձվեն։ Ճարերն ինչ։ Առայժմ քես հույսեր են տալիս, որ խորհրդարանը ներսից են պայթեցնելու եւ այդ երազանքով տարված փողերը տեն կամուն տալիս։ Այդքան բան հişir եւ քո եւ աջակիցների վերջը շատ vaťը լինելու քո բոլորի տակնել փթերով կեղտ կա այսօր աղվան վարդանյանը կալանավորվեց կարծեմ դա արդեն զեզահազանք պետք է լինի որ սազներդ ծալեք եւ տեղներդ ամուր նստեք կամ էլ սուսու փուս երկիրը լեքեք մի օր աածն ձեր հետвисиել է գալու բայց գիտեի անվերջ <th>ավիշ է լինելու եկել է, է ավգյան ախորները մաքրելու ժամանակը բայ երկար է սпасել ժողովուրդն այս պահին Գրառումը կատարել էր գրող հրաապարակախոս Ծոնարշունեցին իր Facebook-յան էջում։ Նոր ազդակ է գալու Մոսկվայից։ ՌԴ-ն գնալու է ինչև վերջ։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարում է, թե Մոսկվայում աշադիր հետևում են Հայաստանում եւ Ադրբեջանում ընթացող երկու երկրների միջև խաղաղ պայմանագրի կնքման եւ Լեռնային Ղարաբաղի քարխավիճակի ֆիքստրի լուծման հետկապված քննարկումներին նա ասել է, որ քաղաքական հարցերի վերաբերյալ հիմնարար տարաձայնությունները դեռ պահպանվում են։ Այդ պատճառով այս փուլում Մոսկվան կարևոր է համարում խստորեն պահպանել 2020 թվականի նոեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ համաձայնագրերի բոլոր դրույթները։ Ռդեն Հույսունի, որ այդ քայլերը կօգնեն պայմաններ ստեղծել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը հասնելու համար, ասել է Զախարովան։ Բաքուն խաղաղության պայմանագիրը պայմանավորում է Երևանի կողմից իր տարածքային ամբողջականությունը ճանաչելով։ Երևանը ըմբոցում է, որ խաղաղության պայմանագիրը կարող է լինել Արցախի քարքավիճակի քննարկման պայմանով։ Այս առումով ՌԴ-ն ներկայացուցիչը ճիշտ է։ Միևնույն ժամանակ Մոսկվան դեմ է թեմինսկի խմբի շրջանակում, թե Երևան Բաքու զևաչափով ցանկացած լուծման մասնավորապես խաղաղ պայմանագրի եւ քարքավիճակի հարցերում քանի որ այդ դեպքում իր ներկայությունը դառնում է ավելորդ Հայկական կողմը սեփական գրողիչներն է խոցել 425 հայկական գրողիչ է խոցվել Festाइम 247 կետրուն գրում է Պատերազմի ժամանակ ադրբեջանական կողմն իր գրողիչ ինքնաթիռները կոդավորել է համապատասխան կոդով, որոնք կոդավորված են հայկական ռազմական ինքնաթիռները եւ շատ հագից ծածրարծություն վրա թռնելով մտել են Լեռնային Ղարաբաղի տարածք։ Երբ հայկական հոպը տեսել է ազդանշան է ուղարկել, ինչինի պատասխան ադրբեջանական կողմն նույն ազդանշանն է ուղարկել, որը հայկական կողմն է ուղարկում։ Այս մասին քիչ առաջ հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց ռազմական փորձագետ Վան Համբարձումյանը, Պանդելով, որ պատերազմի ժամանակ հայկական կողմը 4 հայկական սու 25 գրոհիչ է խփել 1 մարտ կան գրոհային։ Մեր կողմը մտածելով, որ յուրային ինքնաթիռը հังստանում է եւ ադրբեջանական կողմը սկսում է ռմբակոծել Հայկական կողմը երբ սկսում է շատ կորուստներ ունենալ գլխի ենքնո ու որ ինչ որ բանային չէ անջատում են համակարգը եւ ինչքան թրջող սարկեն տեսնում սկսում են խփել արդյունքում խփում են 4 հատ հայկական 25 գրոհիч 1 հատել մարտական գրոհային այսինքն ադրբեջանական խորա մակարարկը փառահեղ դրսեւորվեց ադրբեջանի զուգրոհիչները համալրված են բելառուսական արտադրության ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով եւ հայկական կողմն ինչքան հրդիռ է բաց թողնում նան։ Բราvo։ Կոչենք անում բոլոր ռազմագերիներին ու պահվող անձանցն հապաղ ազատ արձակելու։ Հակառակ դեպքում Լյուքsemburgի ԱԳՆ-ի կողմից հայտարարությունը լուրեր24.net-ը գրում է։ Նշենք, որ 3Մ խոսնակը Պիտերստանոյի տարածել էր հայտարարություն, որտեղ ասվում է. Հայ-ադրբեջանական սահմանում կատարվող վերջին զարգացումները վտանգավոր եւ մտահոգիչ են։ Պետք է շուտափույթ ու լացնել լարվածությունը։ Եվրոպական միությունը երկու կողմին հորդորում է ձեռնպահ մնալ հետագա ռազմական ուժի տեղակայումից եւ գործողություններից։ Բոլոր կողմերը պետք է հետ քաշեն դեպի մայիսի 12-ից առաջ իրենց զբաղեցրած դիրքերը եւ երկու կողմերը երկե ներգրավեն սահմանի սահմանակցման ու սահմանազատման շուրջ բանակցություններում մենք շարունակում ենք հորդորել ադրբեջանին առանց հետաձգելու ազատել բոլոր ռազմագերիներին ու անազատության մեջ պահվող անձանց մենք ողջունում ենք լարվածությունների թուլացման ու մենք միտված բոլոր ջանքերը այդվում նաև հնարավոր միջազգային դիտորդական առաքելության մասին առաջարկները յեմը պատրաստ է դրամադրել փորձագիտական ներուժ եւ օգնել սահմանի սահմանակցման ու սահմանազատման աշխատանքների իրականացմանը ինչպես նաեւ ստատար լանդրաժիշտ վստահության ամրապնդման մեխանիզմներին առաջ շարժվելու դեպի հարատեվ խաղաղություն ու բարեկեցություն հարավային Կովկասում շեշտված է հայտարարությունում Լյուքսembourgի արտաքին գործերի նախարարությունը կոչ է արել շտապույտ ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին ու պահվող անձանց Այս մասին Լյուքսembourgի արտաքին քաղաքական գերատեսչությունը գրառում է կատարել Twitter-ի իր միկրոբլոգի մեջ Հայ-ադրբեջանական սահմանի վերջին զարգացումները վտանգավոր եւ մտահոգիչ են հարկավոր է միանգամից ներ լարվացությունը շարունակում ենք ադրբեջանին հորդորել անհապաղ ազատ արձակելու բոլոր ռազմագերիներին եւ ጳվոց անձանց շեշտվում է Լյուքսեմբուրգի արտգործնախարարության Էջում Արցախի ղեկավարությունը կամ մասնակցի Հայաստանի Հանրապետության անկախության տոնին Հայաստանում կնարկվում է սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության 30-ամյակի գունագեղ տոնակատարություն կազմակերպելու մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը գարտիկները տրամագծորեն տարբերվում են բայց մի հարց առանջապմ չի կնարկվում կա մասնակցի արդյոք Արցախի ղեկավարությունը գունագեղ տոնակատարությանը սեպտեմբերի 2-ին Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը քաղաքական որոշում կայացրեց չմասնակցել Արցախի անկախության օրվա միջոցառմանը սա տահաճ ու վերծ դարձավ ինչպես արցախցիների այնպես էլ հայաստանում այն քաղաքացիների համար ովքեր չեն պատկերացնում հայաստանը առանց արցախի Ոչ թե էմոցիոնալ, այլ պրագմատիկ մակարդակում։ Նոեմբերի 9-ից հետո ժամանակը ցույց տվեց, թե ինչ է Հայաստանը առանց Արցախի։ Անպաշտպան սահմաններ, ճանապարհների շրջափակում, ներխուժումներ, գերեվարումներ, սպանություններ։ Առանց Արցախի Հայաստանը անունակ համելինում։ Թակնելով քաղաքական որոշման ?,?, հնարավոր չի լինի լրցան մատնել Արցախը։ Սեպտեմբերի 21-ին քնարավարություն կա ցույցadrել սեփական իրավունքները եւ ազգային օրգանիզմի ամբողջականությունը պաշտպանելու պատրաստակամությունը Հայաստանի անկախության հռչակագիրը հղում է Հայաստանի եւ Արցախի վերամիավորման մասին Գերագույն խորհրդի 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշմանը առանց այս որոշման կյանքի կոչման Հայաստանի անկախությունը թերեւե Իշպես թերի է այն, ինչ արվել է այս 30 տարիների ընթացքում։ Վեադարձ դեպի դիզակ։ ՀԿ նախագահ Մարգարիտա Խարամյանը ասում է, որ Հայաստանում ապրող հադրուտի բնակիշները ունեն հայաստանի անձնագրեր, սակայն չունեն հայաստանի հանրապետության քաղաքացիություն։ Ունեն երկու կառավարություն՝ Ստեփանակերտում եւ Երևանում։ Բայց ոչ ոչཅի խոսում հադրութի ազատագրման եւ քաղաքացիներին իրենց տներ վերադարձնելու մասին։ Ասում են, որ սեպտեմբերի 2-ին Հայաստանի ղեկավարությունը Մոսկվան ու Բաքուն ցույլ չեն տվել մտնել Արցախ։ Թุลք տան արդյոք Արցախի ղեկավարությունը սեպտեմբերի 21-ին ժամանել Երևան։